Ստեփանակերտի մոր և մանկան առողջության պահպանման կենտրոնում առանձնահատուկ ուրախություն է տիրում։ Մեկ ամիս առաջ կենտրոնում ծնված երկյակ տղաների՝ Տարոնի, Տիրանի և Հենրիի դուրսգրման արարողությունն է։ Նորածինների ծնողները՝ Գայանե և Գարիկ Այդինյանները, Մարտունու շրջանի Խնուշինա համայնքից են։ Չեք պատկերացնի, թե ինչքան եմ սպասել այս օրվան։ Մեկ ամիս է, ինչ մենք հիվանդանոցում ենք բժիշկների վերահսկողության տակ։ Եվ այսօր վերջապես առողջ տուն ենք գնում։ Ծնվել են 3 անհաս նորածիններ, ուրեմն 3-ն էլ տղա, առաջինը 1,630 քաշով, երկրորդը 1,420, երրորդը 1,620, սկսեցինք ինտենսիվ հսկողություն և բուժում։ Փառք Աստծո, բոլորն էլ հիմա լավ են, կերակրվում են, քաշերը ավելացնում են, 3 լրացել է իրանց 1 ամսականը։ Չնայած երիտասարդ տարիքին, Գայանեն բազմազավակ մայր է։ Արդեն 1 ամիս է, ինչ կարոտով Գայանեին տանը սպասում են 12-ամյա Արեգը և 10-ամյա Լիան։ Շատ ուրախ եմ, որ մեր երյակը ծնվել է հաջողությամբ։ Ես անհամբերությամբ էի սպասում նրանց, և այդ օրը հենց այսօր է եկել։ Տարոն, Տիրանը ես և Արեգն ենք, իմ եղբայր Արեգն ենք որոշել, իսկ Հենրին, մայրիկս և հայրիկս։ Ես շատ ուրախ եմ, որ ծնվել են տղաներ, կուզեի, որ 2 տղա, 1 աղջիկ, բայց այսպես էլ շատ լավ է։ Երբ մայրիկը հիվանդանոցում էր, մենք այդ ժամանակ անցկացրեցինք իմ տատիկի տանը, երբ իմ մայրիկը վերադառնա, մենք նրան կօգնենք, որպեսզի պահենք մեր եղբայրներին։ Տարոն, Տիրան և Հենրի եղբայրները 1 ամիս գտնվելով Ստեփանակերտի ծննդատան բժիշկների վերահսկողության ներքո, այսօր արդեն Խնուշինակ են վերադառնում առողջ և հասուն։ Առաջի երեխան 2 կիլոգրամ 140 գրամ, երկրորդը 1,840 կիլո և երրորդը 2,40 կիլո։ Լավ քաշերը ավելացրել են, դա շատ նորմալ է անհաս երեխաների համար, ու առողջական վիճակները բավարար են։ Ես ուրիշ խոսքեր չունեմ ասելու, բացի շնորհակալական խոսքերից, շնորհակալություն այս հիվանդանոցի բժիշկներին, քույրերին, ովքեր զբաղվել են իմ երեխաների առողջությամբ, խնամքով։ Գայանեն հպարտությամբ ու ոգևորությամբ է նշում, որ չնայած ստեղծված իրավիճակին, Արցախում կազմավորվում են նոր ընտանիքներ, ծնվում երեխաներ, բազմազավակ մոր ցանկությունը մեկն է։ Մտադրություն չունենք ոչ մի տեղ գնալու, կմնանք Արցախում, կմեծացնենք և խորհուրդ եմ տալիս բոլորին մնալ Արցախում, ունենալ երեխաներ, շենացնել Արցախը։ Երյակ տղաների դուրսգրմանը եկել էին ընտանիքի անդամներն ու հարազատները, մտերիմներն ու բարեկամները։ Նրանց միակ մաղթանքը Արցախը խաղաղ ու անվտանգ տեսնելն է։